Frust, dass er nur geht. Ihr Narr schon hier. Wie ein Narr schon nie, wer für den Wurst wartet. Ihr wisst von Tom. Heide, nein. Und ich soll Papa wie ein Mensch, wo du da mein Nummer steht. Ich tut am Ende mit dem Wort, wie sie von schon unter die Nie. Ich ist schwarz. Se quaz e mantel quaz. Je vai se vorna te. Ai se vorna ai orna. Vorte tu je ke le stel. Tu je ke le sotne lu. Tu je ke le spušiške lu. Tu je ke le stel. To si lo le sne lo este. Je vai se vorna meg hava tu meg te. Hava tu meg vondo a este res. Je vaz as tu meg meg vajne le ne vikes. Mera zene kvaz as tu meg vikes. Nein, ihr geht es nicht. Ihr wollt nicht euch um. Und nimm es, Jesus. Jesus. Halleluja. Yeah.
este o doarșa națiunile spizai sorte în elucore. Orte mi glăsiți tu e gante. E mai să șate pe iegeri te lăsă-le-o vor tu ești miată. Tu ești părghice așa. Tu ești Amen, amen, ara vor dă-ți slova, aleluia. E mai să lași stemne, că da nici. E sau atume, mor că-l mi ai nici, vor tu ești ca mețel pe. Tu am să ne zice ghinți. E mai ghinile cărți, ne lucre zăniți. Ai bașine, vor unei, că mă tăiți. Որ դե մենք հավատում ենք քեզ, մենք սիրում ենք քեզ Հիսուս, մենք պահում ենք այն, ինչ որ դու տվել ես, հալելույա, եւ քո խաղությունը դու գա դեր ամեն մեկի կյանքի մեջ ես հիմա, այն խաղությունը, որ ոչ ոք չկարողանա դողանալ դեր, չէ որ դու խաղությունը ստացել ես մեզ, խնդրում եմ դեր, դու ես սրտերի երի կնքրել քննող Աստվածը մեր, մաքրի մեր սրտերը, մաքրի դեր, Tom այս մտնոլով տլինի քո սուրբ հոգու մեջ դերջան։ Ես տալիս եմ քեզ այս ծառայություն տեր։ Եվ հավատում եմ տեր, որ դու ես այստեղ, որ դու կօգտագործես այս հնարավորությունը մարդկանց համար տեր, այն մարդկանց, ովքեր եկել են քո մոտ դերջան, իսկ դու քո մոտի կողին երբեք դուրս չես մնում տեր, մինչև որ չես օգտում, մինչև որ չբժշկում, դու ես մեր բժիշկը, Հրաշա գործ Աստված, մենք ես թարգ ենք տալի, հալելույա, դիչեր ամեն մեկը, վերցրամ ես կոսում ձերկերի մեջ, չէ որ դու բերել ես քո լույսի մեջ, քո ձեռքի մեջ, և կոսում ներկայությունն այստեղ, դիչեր ամեն մեկի մեջ, որ ամեն մեկը դեր վայելի քո սերքը, որ դեր դու կյանքիս, կարծի աստված ես մեր, թող ամեն դարություն վեր ավնվի հենց հիմա Հիսուսի անունով, երկար թող կարծը ներկայությունը դեր, թող բխեն այսօր այդ կենդանի ջրեր այստեղ յուրական ջրի համար դեր, որպեսզի դեր այն ծարավը, որ մենք ունենք դեպի քեզ, հագեցվի դեր ջրի, Հիսուսի անունով, Հայր, ով իր այսօրվա օրը, ով իր այստեղ մեր մեկի սուրբ իրը, դու եկել ես տեր, որ մենք մեզ մենակ չես գնում տեր, և դու Հիսուս ասել ես, որ մեզ մենակ չես թողնի, և այսօր շնորհակալ ենք քեզանից սուրբ իրը, որ դու մեր հետ ես, որ մենք մենակ չենք, որ մենք անտեղ չենք, այլ տեր ունենք, Եվ դա դու ես Հիսուս, մենք տեր ունենք, որ ամենակարող, մենք տեր ունենք, որ իր կյանքը զորեց մեզ համար, մենք տեր ունենք, և նա է մեր բժիշկը, նա է տերը, տերերի, թագավորը, թագավորների, դու ես Հիսուս, և քեզ ամեն ջոգ ուրիշ Աստված չկա, և մենք տեր, գիտենք, որ դու նախածոտ Աստված ես, Եվ մենք ընտրել ենք քեզ Հիսուս, մենք ընտրել ենք մի ուղի, և դա քո ուղին ատել, քո ճանապարհը, որի մեջ այսօր մենք կայվում ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, հալելույա, Թանկ Հիսուսը, հալելույա, Թանկ Հիսուսի, Թանկ Հիսուսի, Հալելույա, ես հավատում որ այսօր, այն օրնը, որ տերը ստեղծել ա քո համար, կարաս ասես այսօր այն օրնը, որ տերը ստեղծել ա ինձ համար, օգնելու եք ես, որ դու հավատաս, դու կարող ես նստել որ ժամանակով, շատ շնորհակալ եմ, համելույա, մենք գնում ենք փառքից փառք, համելույա, դու ուզում ես դիգոջ ներկայությունով ասկում, որ տերն այստեղը, համելույա, նա շարժվում է, փառք Հիսուսին,
որ դերը խոսած մի շաբաթ առաջ ինձ սրտեր դուանքա գիտես առողջ աղոթքի ժամանակ երբ դեր ասես բժշկության ծառայություն բժշկություն հալելույա ինձ ժողովրդը բժշկության կարիք ունի ով ունի բժշկության կարիք ամեն ամեն Փառք Հիսուսին ամեն ու գիտես շատ ժամանակ երբ որ մենք հարուսում ենք Փառք Հիսուսին որ այն ամեն ինչ որ մենք հարուսում ենք դա Սուրբ Հոգուս տված խոսքեր են հալելույա մեզ առաջի բայց ով է համատում, որ Աստված գիտի ինչ պետք իր ժողովրդին։ Ամեն, այո։ Ալելույա, ամեն։ Եվ Աստված ճիշտ ժամանակին ուղարկում է խոսքը, որը փոխում է մեր կյանքերը, ալելույա, ամեն։ Եվ դրա համար սիրելիս այսօր օրն է, եւ ես համատում եմ, որ Աստված ունի քո համար այն ինչ որ քեզ անհրաժեշտ է, եւ նա պատրաստ է որպես քեզ սիրող հայր տալու քեզ, ալելույա, ամեն։ Հիշու՞մ եք այն առակը, որ Հիսուսն ասեց, ալելույա, որ մի երեխային իրացնողից ծուրպուսի նրա տեղը ոսկը տա, կամ գիտես հաց ուզի քարկը տա, որքան ավելի ես, ասա Աստված ավելին է, և նա որպես սիրող հայր այսօր պատրաստել է ավելին քեզ տալու այն հացը, որ քեզ անհրաժեշտ է, որտեղ ոչ թե այն հացով մարդ կապրի, այլ Աստծո բերանից դուրս է գալիս ամեն մի խոսքով, ալելույա, և այդ խոսքը այսօր ես համատում եմ, եթե դու վերցնես եւ համատաս, ալելույա, որտեղ մենք մեզանից ոչ մի խոսք չենք արտահայտում, այլ ասում ենք այն, ինչ որ ասում Աստված, ալելույա, ամեն, այն, ինչ որ խոսում է Հիսուսը, որտեղ նա չի փոխվել, դու գիտես, որ նա չի փոխվել, նա նույնն է երեք այսօր եւ հավիտյան, եւ նրա մոտ նույն գործողությունները կատարում են, որտեղ խոսքը ինչ ասում, ասում է, գիտես, դու որ համատար կանեք այն գործերը, որ ես արեցի եւ այն ամենին կանեք, ալելույա, ամեն, եւ ես շատ եմ ապրում դրա համար, որ ասում եմ, Աստված է այդ ավելին որն է, ալելույա, դեր ասեց, ես ցույց կտամ ավելին որն է, որտեղ դու քեզանից ոչինչ չես կարող անես, եթե ես չլինեմ, ապրում ես, որ դու անձամբ ոչինչ չես կարող անես, մինչեւ որ Հիսուսը չանի, ալելույա, ամեն. Եվ այսօր մենք նրա կենդանի տաճարը լինելով, դու ենք տանի լինելու օգտագործված ու փոխուս, որպեսզի նրա անունը փառավորվի հավիտյան։ Փառք Հիսուսին, ամեն։ Եվ գիտեք շատ կարևոր է, որ այսօր դու իմանաս, որ կա հինգ, որի վրա Աստված կառուցել այս եկեղեցին։ Դու այստեղ ես։ Եվ այդ հինգն է թույլ տալի Աստծուն, որպեսզի օգտագործվի նրա բոլոր պարգևները, իր ամբողջությունը եկեղեցու մեջ, ալելույա, ամեն, Սուրբ Հոգու ձեռքով, Փառք Հիսուսին, որ դժոխքի դռները չեն կարողանում հասնել այն տեղին, որտեղ որ կա հինգ դրված Աստծուց, ալելույա, ամեն, եւ ամեն հիվանդություն, ամեն դես դիվական մտնումով քանդվում է հանդիպելով այն բեմին, որ Աստված կառուցել է, ալելույա, դու այստեղ ես, որտեղ ոչ մի դիվական ուժ չի կարող անցնի այս սահմանը, որը դեր դրել է, եւ այդ սահմանը այսօր քո կյանքում պետք է վերականգնվի, եթե քանդվի այդ սահմանը եւ քո կյանքի վրա եկել է ինչ-որ փոփոխություն, իմացի, որ Աստված ուզում այդ սահմանները վերականգնի, ալելույա, դու պատրաստ ես, Փառք Հիսուսին, նա մենք դերչակենք մեր անձերի համար, ալելույա, ամեն, արեք բացենք Սաղմոս 103, Փառք Հիսուսին, ասա Փառք Հիսուսին, գիտես, ես քեզ ասեմ, որ Սատանան սարսափած է, որտեղ նա սարսափում է, երբ որ ինքը զգում է, որ Աստված գործում է, դու այստեղ ես, երբ որ նա տեսնում է, որ Աստծո կամքը կատարվում է երկրի վրա, նա սարսափում է, ալելույա, եւ ամենակարևորը, որ այսօր Աստծո կամքով ենք մենք եկել այստեղ, եւ նրա կամքն է, որ մենք լինենք բժշկված, հասարակագրված, մաքրված, սրբված, ալելույա, հավատքի միջոցով, որտեղ հավատքն է, ամեն օր թույլ է տալի, որ Աստված գործի այստեղ, Փառք Հիսուսին, ամեն, դա է հավատացյալ ու ամեն, Փառք Հիսուսին, որ դու հավատացյալ ես, որտեղ դու առաջին խոսքը կատարել ես Հիսուսի, որտեղ Հիսուսը ինքը ասեց՝ մի եղեք անհավատ, այլ եղեք հավատացյալ, Փառք Հիսուսին, ամեն, եւ դու այն հավատացյալն ես, որի համար Աստված պատրաստել այդ հավատքի կյանքը, որ դու պետք է այս երկրի վրա ունենաս, Փառք Հիսուսին, ալելույա, ամեն, Սաղմոս 103, առաջին խոսքից իմ հետ կարող ես դու կրկնել, ալելույա, սա քո օրն է, ասա սա իմ անձի օրն է,
Ամեն, որ ես պետք է կանգնեմ Աստծո առաջ եւ խոսեմ, օրհնի Տիրոջը ով իմ անձ։ Եւ բոլորի ներս նրա Սուրբ անունը, հալելույա։ Իմ բոլոր ներսը պետք է օրհնի Տիրոջը, հալելույա։ Նրա Սուրբ անունը, հալելույա։ Օրհնի Տիրոջը ով իմ անձ, եւ մի մոռանա նրա բոլոր բարիքները։ Ասային հիշողություն այսօր պետք է բարմացին։ Նորից ասային միտքը Աստված թարմացնում է։ Որ ես երբեք չմոռանամ այն, ինչ որ դեր արել է ժամանակին։ Հալելույա։ Որտեղ շատ ժամանակ գիտես մենք մոռանում ենք, որտեղ աշխարհի բոլոր հոգսերը վերցնում ենք մեր վրա, տեսնում ենք այն բոլոր անարդարությունները և մոռանում ենք, թե Տերը ինչ արեց այդ ամենի հետ, հալելույա։ Եվ նա պատրաստ այսօր անելու իր ժողովրդի կյանքում այն, ինչ որ լավ կյանքն է, հալելույա։ Որ ներում է քո բոլոր մեղքերը, ասած ներում է բոլոր մեղքերը, բժշկում է քո ամեն ցավերը, ձը դիրքո վրա, ասած բժշկում է իմ բոլոր ցավերը, հզորը, հալելույա։ Հավ Հիսուսին մի մորացի դուստես, որ նա բժշկում է քո բոլոր ցավերը։ Գիտես ես նա տպավորությունը իր մեջ երբ ունես աղոթում է, ես ինքս իմանալով շատ ժամանակ նկարանում եմ, որ գիտես մի բան գալիս է այն, որ մենք որանում ենք, թե ով է մեր բժիշկը, ով է մեր բոլոր ցավերը բժշկողը, և սկսում ենք փնտրել ուրիշ տեղեր։ Տեսա, եթե դու ասես տես չի, ուրեմն դու սուտ կասես ասում։ Ես այսօր ուզում եմ խոսամ ճշմարտությունը ձեզ հետ։ Դուս տես, մենք մորանում ենք, թե բոլոր ցավեր բժշկող ով է։ Եվ սկսում ենք փնտրել բժիշկների մոտ, սկսում ենք փնտրել դերատաներում, սկսում ենք փնտրել բոլոր մեր ծանոթների մոտ։ Դուս տես, ասա Աստված, ասել է, ու դա էլ կատարվել է։ Հիմա Աստված ասում է, ու այնպես էլ կատարվելու է։ Ամեն։ Իմ բոլոր ցավերը, նորից ասա, իմ բոլոր ցավերը Աստված բժշկում է այսօր, հալելույա։ Բարք Հիսուսին, որ ներում է և բժշկում է, որ փրկում է քո կյանքի, կյանքը ապականությունից, հալելույա։ Դուստես, ասա Աստված ապականությունից ինձ փրկում է, որ ես չապականվել ես աշխարհում։ Գիտես ինչն է ապականում մարդուն, հա, աշխարհը։ Ստես դու, գիտես այսօր կարա, գիտես հեռուստատեսություն և ինտերնետ ապականի քո ամբողջ կյանքը։ Եվ դա ապականումը, և մենք տեսնում ենք ապականումը ոնց է գալիս, որտեղ հենց քրիստոնյաներն են սկսում, գիտես կամենտարյաներ գրել իրանց, գիտես ուղեղից դուրս, որը չի համապատասխանում Աստծո խոսքին, և դա բերում է իրանց կյանքի, հավատքի կյանքի ապականություն։ Դուրս տես, ասա Աստված ուզում է, որ ես ճշմարտությունը խոսամ, և միայն ճշմարտությունը, Հարկ Հիսուսին, որ լինեմ խոնա և իմ հասկացողության մեջ վստահ եմ։ Գիտես այսօր մարդիկ սկսել են իրանց հասկացողության ոնց հասկանում են, այնպես էլ խոսում են։ Բայց մի վստահ քո հասկացողությունը, որտեղ քո հասկացողությունը հեռու է Աստծո հասկացողությունից։ Հարկ Հիսուսին, Աստված ավելի մեծ է։ Ամեն։ Եվ խոսքը ասում է քո ճանապարհները իմ մեջ են։ Շատ բաներ կան, որ իրանը չեն, և այսօր Աստված ուզում համարդարնա իրանը։ Դա այստեղ ես, ասա Աստված ուզում է, որ իմ կյանքի բոլոր բնակավարները վերահսկվեն իրա կողմից և իրանը լինեն։ Ոչ թե դու քո հասկացողությամբ ապրես, այլ ապրես հավատքով, արդարացված Տիրոջ խոսքով և Տիրոջ խոսքով առաջնորդությամբ կայլես այս երկրի վրա քո կանչ կյանքի ժամանակը։ Մարդ Հիսուս է, ասա կյանքը կարճ է, և անստելու է, մնամյա Տիրոջ խոսքը, երկինքնու երկին անստելու է, բայց Տիրոջ խոսքից մի նշնանկապ չի անցնի, մինչև որ չկատարվի։
Գիտես, այսօր Տիրոջ խոսքը գալիս է, եթե դա կատարվում է, այնտեղ որտեղ որ կա հավաք։ Դուստես, որտեղ որ կա ասո խոսքը, այնտեղ կա զորություն։ Որտեղ խոսվում ասո խոսքը, այնտեղ Սուրբ Հոգին է գործում։ Հալելույա։ Ամեն։ Միայն մենք պետք է ինչ անենք։ Հավատանք եւ մոտենանք այդ բանին։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Որ փրկում եք ոք կյանքը ապակառությունից, որ պսակում եք ես շնորհքով եւ օրհնությունով։ Ասա Աստված այսօր պսակում է ինձ շնորհքով եւ օրհնությունով։ Ասա քրիստոնյան, դուք շնորհքով մարդ եք։ Ամեն, ամեն։ Դուստես քրիստոնյան երբեք անշնորհ պետք է իրան չպայի։ Այսօր մենք կանչված ենք լինելու շնորհքով մարդիկ աշխարհի մեջ, հալելույա, որ նայեն մեզ եւ փառավանեն աստծո, ամեն, որ նայեն մեզ եւ փառքը տան միայն նրան, հալելույա, ամեն, ամեն, փառք Հիսուսին, ամեն, ամեն, եւ սա կարևոր է, եւ աստված ամեն բան առնում է, որ բոլոր խոչընդոտները մեր կյանքում վերացնի, դու այստեղ ես։ Առաջին խոչընդոտը, որ նա վերացրեց, դա թշնամության պատն էր, որ Հիսուսը խաչի վրա կանեց։ Դու այստեղ ես։ Ասա Հիսուսը թշնամության պատը կանել է, որ ես այսօր կարողանամ մոտենամ Աստծո։ Իրենով, որտեղ ոչ ոք չի գա որ մոտ, եթե ոչ Հիսուս Քրիստոսով։ Հալելույա։ Եվ ճանապարհը ազատ է։ Եվ այսօր այդ ճանապարհի մեջ Սատանը շատ խոչընդոտներ է բերում, որպեսզի դու չկարողանաս հասնել այն աստիճանին, որ Աստված ասում։ Փառք Հիսուսին։ Ամեն, ամեն։ Ինչ անում։ Հիվանդությունը ո՞նց է։ Չէ, հաց եմ տալի։ Եթե չներ հիվանդություն, չէ, պետք էլ չէ լինի բժիշկ։ Դուստես։ Բայց եթե Աստված խոսում է բժշկության մասին եւ բժշկի կարևորության մասին, ուրեմն հիվանդությունը ի՞նչ անում, բժշկվում է։ Փառք Հիսուսին։ Ասա Փառք Հիսուսին։ Չէ կա մի հիվանդություն, որ մեր Աստված չկարողնա բժշկել։ Այո, ամեն։ Դարաս ասես, չէ կա այդ մի հիվանդություն, որ մեր բժիշկների բժիշկը չկարողանա բժշկել։ Հալելույա։ Ամեն, ամենույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Ասա Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Ո՞վ է այսօր սոված եկել։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Որ կշտացնում է քո սիրտը բարությունով։ Հալելույա։ Ասա Աստված, այսօր դիքը կշտացնելու է ինձ սիրտը բարությունով։ Ասա բարությունով։ Բարությունով։ Ամեն, ամեն։ Ո՞վ է հավատում, որ բարի հավատում է չարում։ Ամեն։ Ո՞վ է հավատում, որ այդ բարությունն է, որ փոխում աշխարհը։ Ամեն։ Հալելույա։ Ամեն։ Հիվանդությունը չարից է, բժշկությունը բարից է։ Ամեն։ Եվ այդ բարությունը ով Աստված այսօր կշտացնում է մեզ, որպեսզի մենք կարողանանք, հա, չարի վերած բոլոր կրակոտ նետերը հանգցնել եւ վերացնել մեր կյանքից։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա այսօր ես բժշկվում եմ։ Նորից ասա, ես եկել եմ բժշկվել։ Որտեղ ես բժշկվել եմ։ Փառք Հիսուսին։ Ասա Փառք Հիսուսին։ Հալելույա։ Օ՜, ի՜նչ քաղցրատեր է։ Հա, հալելույա։ Ու ես ես հիմա մի բան ասեմ։ Հիմա ես ինձ ուղղում եմ ուզում եմ մի բան, որ Սատանան շատերի կյանքում գիտես բերելած անտարբերություն, որ դուք այսօր չվերցնեք այն, ինչ որ Սուրբ Հոգին տալիս է։ Ամեն։ Եվ այդ անտարբերության հետևում կանգնած այն, գիտես, քո մարմնի տկանությունը, հիվանդությունը, մտքի, հա, անասատությունը։ Ամեն։ Եթե քո մտքերը խառնված են, գիտես, քո հոգսերով, բայց այսօր Աստված խոսում է քո համար։ Աստված ինձ ասում է, որ իմ բոլոր հոգսերը իրականացեմ, եւ ես գցում եմ։ Ամեն։ Դուք գցում եք, թե չեք գցում։ Այո, ամեն։ Ո՞վ է գցում իր հոգսերը Աստծո։ Ամեն։ Հավատալով որ ինքը ստանում։ Այո։ Ինքը հալելույա։ Աստված հալելույա։ Ամեն։ Աստված մարդ չի որ սուտասի, Աստված հալելույա։ Ամեն։ Նա ասել է եւ անում է։ Նա նույնն է երեք այսօր եւ ամենից է։ Ամեն։
նրա ձեռքը գիտես առավոտյան երբ որ ես առուտ մետեն ասես միթե իմ ձեռքը կարճացե դա միթե այն ինչ որ ես անել եմ կչացե աստված ավելի նա գիտես մենք են սամանապատում մենք դուլ չենք տանի որ գործի այն ինչ որ աստված տվել է հալելույա եւ այդ տիրույթն աստված ուզում որ մենք մտնենք այդ գերնական տիրույթի մեջ հալելույա փակ Հիսուսին ամեն ասա որտեղ որ աստծո հոգին է այնտեղ ազատություն է նորից ասա որտեղ աստծո հոգին է այնտեղ ազատություն է եւ նա եկել այսօր ազատագրելու բժշկելու մարդու սոփելու կես հալելույա եւ դարձնելու անարա ամեն որ այդ կապարյության ուղին բրնես, հալելույա, որ ինչ անես, չյան կանես, ամին կո քայլը հարդ բերի ասում, որ դու կարող անաս, ասում վերցնես, այն ինչ որ բերը պատրաստել է, բո համա, հալելույա, հարդ Հիսուսին, հալելույա, ամեն, գրես ես ուսում եմ, որ տերը շատ հզոր բաներ այսօր անելու, կո կյանքում ունի կյանքում, կնես չի, որ ես չունեմ կարիքը, ես ավելին ունեմ կարիքը, դու այստեղ ես, ասում ու այն մարդը ով իրանք բարձրացնի քիչնի, բայց այն մարդը ով իրեն խորանացնի նա կբարձրանա։ Ամեն։ Դրա համար պետք է դրես ցույց տալ այն դիրքը, որը Աստված դրել է, այն Աստվածը ցույց տալու այն դիրքը։ Փակ Հիսուսին։ Եվ այսօր Աստվածը ցույց տալու այն, ինչ որ ինքն է անում, այն ոչ թե մարդը։ Եվ մեզ սպասումը մարդուց չի, այլ Աստծո։ Ամեն։ Դու այստեղ ես։ Փակ Հիսուսին։ Որտեղ գիտես երբ որ մենք նայում ենք գործ կառակելուց մենք տեսնում ենք որ ոչ փակը մարդի բերում էին ասում ծառայողները առաքյալները ամեն բան անում էին որ Հիսուսի անունը փառավորվի որտեղ նրանք իրենց չեն պատրում այլ պատրում էին այն միակին ովը որ իր կյանքը դրել այդ ամենի համար հալելույա եւ այսօրվա համարել է Հիսուսը իր կյանքը դրել դու այստեղ ես նա դրած խաչին այսօրվա ամեն որ ես ու դու լինենք բժշկված, որ ես ու լինենք ազատագրված, որ ես ու դու լինենք այնպիսին ինչպիսին ինքնա։ Հալելույա։ Փակ Հիսուսին, ամեն։ Արեք բացենք Եղից 15-րդ գլուխ։ Հալելույա։ Փակ Հիսուսին։ Շատ զորա, հալելույա, երբ որ տերնա խոսում։ Եվ այ 26-րդ խոսից եմ ուզում կարդալ։ Եվ ասեց, եթե իրավ լսես քո ու Աստծո ձայնին, ով է կեսօր լսելու Աստծո։ Ամեն։ Չէ լուրջ եկես, ոչ թե ու ձայն Աստծո ձայնը։ Ամեն։ Որտեղ Աստծո ձայնը միշտ ուշումն է բարձրից։ Ամեն։ Եթե ցածրից չի խոսում Աստված։ Ամեն։ Եթե պարտվածի դիրքից չի խոսած Աստված։ Ամեն։ Աստված միշտ խոսում է հաղթողի դիրքում։ Ամեն։ Փակ Հիսուսին, գիտես խաչի վրա ծեծված, անարգված, գիտես այն դիրքում էլ Աստված խոսած հաղթանակով, հալելույա, որտեղ այս խաչի վրա առաջի հաղթանակ ունեցավ, երբ որ գիտեք առաջի փրկությունը, ասա առաջի փրկությունը, որ կատարվեց այդ ավազակի միջոցով, հենց այդ օրը խաչի վրա նա հաղթեց ավազակի կյանքը, ամեն։ Ավազակի կյանքում հաղթանակ բերեց, որտեղ ավազակը ինչ արեց փրկություն ժառանգեց։ Հալելույա։ Ասա Աստված, խաչի վրա է Հիսուսը։ Այդ անարգված վիճակում, որ սա դեմ է ինան, բայց նա հաղթողի դերքում դիրում, մերում դուրս է գա, հալելույա խաչից։ Փակ Հիսուսին։ Ասա Փակ Հիսուսին։ Եթե իրավի լսես, քո Եհովաց Աստծո ձայնին, եւ ինչ որ նա աշկի առաջին ուղիղ է ամես, հալելույա, ով ուսում անի այն, ինչ որ Աստծո աշկին ուղիղ է, հալելույա, իսկ ուղիղ ով նա արդար, արդար, ցույց չխոսա, մեկս մյուս սիրեք, ամեն, այլ լինեք արդար, ուղիղ, Փակ Հիսուսին, ամեն, այլ ես տպավորություն գիտես, երբ որ մարդը ծռում է խոսքը, երբ որ մարդը ծռում է ամեն բան, ինքը չի կարող ուղիղ կանգնի Աստծուն և աջելի լինի։ Հալելույա, Փակ Հիսուսին, արեք սկսենք խոսքը ուղիղ հասկանալու։ Ասա Աստված այսօր ուղիղ է խոսալու ինքը։ Ինքը երբեք կողքից չի խոսում։
ինքը ասում է ուրա է լինում է, հալելույա, Փառք Հիսուսին, ամեն, եթե լսես, գիտես, ես քեզ ասեմ, ես համատում եմ, որ շատ բաներ էսօր, որոնք որ կարող են աշխարի վրա, Աստված պահելույա ես, ես համատում եմ ու վստահ եմ, եթե լսենք ու կատարենք, ապա այն ամեն ինչ որ աշխարի վրա գալու է, մենք լինելու ենք ապահովված, Փառք Հիսուսին, ամեն, եկել է ժամանակ, ես քեզ ասեմ, եկել է ժամանակ, գիտես մենք շատ ժամանակ ասում ենք, բաքի է եղավ էդի, բաքի է զիվ եղավ, հա, որովհետև գիտես կա մի բան, մենք իրանք չունենք ասել խի եղավ, որովհետև կամը կարագործի չի կարող ասել խի, հա, ու մենք սկսում ենք քննադատել, խի ես տարարում, ստեց եղավ, խի մեկին ստեց եղավ, գիտես, ես քեզ մի հատ բան ասեմ, դու գիտեք, որ Պետրոսը ստամոքսի հիվանդ է, բայց Պետրոսի վրա այդ թաշկինակները վերցնում տանում էին և մարդիկ բժշկվում էին, իսկ ցավեր որ ունենային, այսօր շատ բաներ կան, որ մենք դեռ չենք հասել հասկանալու հասկացողության վրա, բայց Աստված, երբ որ գնակնդե, ամեն բան կբացատրի, դու այստեղ ես, ու ինքը ինչ ասես, որ հանկարծ չպարտանա, ասա Աստված թողում է ինչ-որ մի բան, որ մարդը չպարտանա, որ միշտ կախվում է Աստծուն լինի, որտեղ չենք կարող մենք լինել կարտադյան իմ ամբողջության, հա, ու հետի դեռ մենք տեսնենք այդ հպարտությունը, ինչի է հետևանքներ ունենում, դու գիտես մարդու հպարտությունը ինչ հետևանքներ ունենում, եւ մենք տեսանք թե ինչ կատարվեց, Փառք Հիսուսին, ասա Փառք Հիսուսին, որ այսօր հավաքվել է խոնարհ, հասու խոնարհ ժողովը, ոչ թե հպարտը, ո՞վ ասա խոնարհ, Փառք Հիսուսին, ամեն, եթե լսես, եւ ուղիղ նրա աչքին անես, եւ նրա պատվիրանքներին ականջ դնես, եւ նրա բոլոր կանոնները պահես, այն ախտերից ոչ մեկը քեզ վրա չեն բերի, Փառք Հիսուսին, ասա աշխարի ախտերից ոչ մի բան չի կարում էլ վրա, լսես, եթե լսես, ու կատարես, հալելույա, այդ ախտերից ոչ մի բան չեն բերի քո վրա, հալելույա, որոնք եգիպտացիների վրա բերեցի, որովհետև ես եմ Եհովան քո բժիշկը, հալելույա, ամեն, Փառք Հիսուսին, ասա Աստված է իմ բժիշկը, նորից ասա, Աստված իմ բժիշկը, դարաս մի հատ էլ ասես, Աստված, դու իմ բժիշկն ես, գիտես, երբ որ ստես կգնաս, չմորանաս, որ նա է քո բժիշկը, գիտես, ինչքան ցավալի է, երբ որ մենք անհավատություն ենք դրսևորում, Սուրբ Հոգուն, երբ որ ստես դուրս ենք գնում, ու նորից մեր հույսը դնում ենք բժիշկների վրա, այն ոչ թե մեր բժիշկի վրա, ասա իմ բժիշկը ուրիշ է, Լորդ ասա, իմ բժիշկը ուրիշ է, դեր դա Հիսուս ջան դու ես, Փառք Հիսուսին, ասա Փառք Հիսուսին, որ հիմա պատրաստ ես դու, չէ լուրս պատրաստ ես, պատկերացրեք հիմա, որ Հիսուսն այստեղ, մենք հավատով ենք չենք մնում ինքս տեղը, մենք հստեք կանգնած է, ու՞մ ու տեսեք, ես հարց եմ տալի քեզ, ու՞մ ու տեսիք է, դու փառավան սախում եք, հալելույա, ասա Հիսուսը չի փառավում, եվ նա եկել այստեղ աստեղ, ո՞վ հավատում, որ ամեն եկեղեցիներով Հիսուսը մանդրանց, ասա այսօր
Քրիստոսն այստեղ։ Նայեք այստեղ հայրենի։ Ամեն։ Նայեք այստեղ։ Իմը քո։ Այո։ Դիտեք ես հավատում եմ։ Մոշատ փոսանքի չի։ Դրս մենք կարանք 10 ժամ խոսանք, բայց ոչ մի բան չփոխվում։ Բայց կարանք մի խոսք ասենք եւ ամեն բան փոխվում։ Եթե մենք պատմենք, ասում են, եթե գրված լիներ Հիսուսի կատարած գործերը, ապա աշխարհի բոլոր թղթերը չէին դերիքի նրա արածները գրելու այն։ Դուսես։ Ոչ մի աշխարհում դու չես երիկի այն ամինի համար, ինչ որ Հիսուսը գործեց այն տարիների մեջ, որի մեջ ինքը կանչված էր։ Եվ այսօր Տերը նույնն է, երբ իր գործերը շարունակվում է։ Եվ վանդել է շարունակվելու, մյուսօրն էլ է շարունակվելու, և հավիտյան շարունակվելու է այն գործընթացը, ինչ որ ինքը սկսել է։ Իսկ ինքն ա սկսե իմ ու քո կյանքի գործընթացը։ Որտեղ դեռ ես չծնված, նա արդեն գիտեր ինձ։ Կարաս ասես, դեռ ես չծնված, դեռ դու գիտեր ինձ։ Եվ իմ անունով էիր կանչում։ Որտեղ իմ որոշումն ա եղել ծավալ քեզ, հավատալ քեզ, շնորհակալ լինել քեզանից Հիսուս ջան։ Հալելույա։ Ես տեր ջան։ Գիտես, ինքան ցավերի միջով ասել։ Ես պատկերացնում եմ, Եսայան երբ որ գրում էր նրա մասին, նա հոգով տեսնում էր այն ժամանակը, երբ որ պետք է Հիսուսը կբերե ամենը իր վրա։ Եվ նա խոսում է դրա մասին, որ գա ժամանակը, որ նա կգա, կչարչարվի, նրան հեթանոսների ձեռքը կտան, կանարգեն, խաչի տանեն, բայց նա իր մեծ սիրով կպահի ժողովրդին, նա հոգան կամքով կգնա, ինչպես գառնուկ այդ խաչի, որպեսզի ես ու դու լինենք բժշկված, որ ես ու դու ունենանք կյանք։ Ամեն բառ հետ է, ոչ մի բան չկնայեց, իր կյանքն էլ չկնայեց։ Եվ պատկերացրեք, ինչքան ցավ է, երբ որ Տերը գալիս է և չի գտնում այն երկրպագությունը, ինչը որ ինքը սպասում է։ Եթե ես Աստված եմ, ո՞ւր է իմ պատիվը։ Մենք սովորել ենք շատ ուրիշ բաների պատվի արժանացնենք իրենց։ Մենք ուզում ենք երևան մարդկանց ավելին քանսի Աստծուն, բայց դա այդպես չի սիրելիս, չի կարա այդպես լինի մեր հարաբերությունները, գիտես, ունենան լուրջ պրոբլեմներ, երբ որ մենք վերաբերվենք Աստծուն մարդու պես, Աստծուն Աստծու դեմ պետք է դնենք, և այսօր Հիսուսն այստեղ է, ամեն, և մենք նրան բնելու ենք մեր բժշկի դերը, մենք մոտենալու ենք նրան հավատքով, համատալով, որ նա բժշկելու է։ Ես խնդրելու եմ նրան ասել, դե բժշկի ինձ։ Մենք տեսնում ենք, որ Հիսուսը, որտեղ որ Հիսուսն է, այդ տարածաշրջանի բոլոր հիվանդները բժշկվում են։ Ու ինչ ես կարծում, եթե Տերն այստեղ է և իր ժողովուրդը ունի իր մեջ հիվանդություն, միտե նա չի բժշկի։ Ես ուզում եմ, որ դու պատրաստես քեզ։ Պատրաստի քո անձը նրա հետ հանդիպման։ Ով թե միայն նրա դիպչե։ Դու ունես այդ փափագը, դու ունես այդ ձգտումը, դու ճանաչ անում ես, որ ամբողջը քեզ չխանգարի, եթե դու մոտենաս նրան, եթե դիպչես նրա փեշին։
դու ոչ մի բան չես մնայի, եթե մի հատ լավ պրոֆեսորի քեզ խորհուրդ տան մոտենաս քո հիվանդության համար։ Դու ամեն բան կանես, որ ընկնես իր ամոթ խորհրդության։ Իսուս Viravorellov, kro
հիվանդությունը բժշկվում է։ Նա տեսնում է այսօրը, երբ նա ընդունում է այդ վիրագրանքը, որ այսօր դու լինես բժշկված։ Անտարբեր չանցնես այն ամենի հետ, ինչ որ կատարվեց։ Անտարբեր մի եղի, թե ինչ արեց Հիսուսը կողմնա։ Նա կրեց իր վրա այդ ամենը, որ ես ու դու այսօր լինենք ազատ և բժշկված։ Գիտես, դերն ասում է հերիքը։ Հերիքը այն կյանքով ապրել, որով դու ապրել ես։ Այսօր քո շուրջ գալու օրն է դեպի ինձ։ Տիրոջ հոգին ասում է, շուրջ արի դեպի ինձ և ապրի ինձ անոր, թե որ ես եկել եմ քո կյանքի մեջ քեզ առաջնորդելու դեպի երկինք։ Գիտես, ծեր է երբեք իր աշխորհրդին չի թողել։ Մենք տեսնում ենք, թե ինչպես էր նա ծերը կապիսյունով և գիշերը գրավիսյունով իր ժողովրդին տանում դեպի ամենդյաց երկինք։ Այսօր ավելին նա մեր է, այսօր Սուրբ Հոգի Աստվածն է մեր հետ։ Չէ որ նա եկել է մեր հետ լինելու։ Եվ մի տակ մեծնենք այսօր Սուրբ Հոգու, որին կնքվեցած բրկության համար։ Իսկ գիտես, ամեն անավատություն, ամեն անտարբերություն ոնց է վիրավորում նրան։ Ես եմ ձեր բժիշկը, ասում ատերին։ Եվ ոնց ես դու այսօր մոտենում նրան։ Չէ որ մենք շատ եք խոսացել այն մարդկանց մասին, ովքեր որ փափագում էին ընդունել իրենց բժշկությունը և ինչով էր ավարտվում այդ ամենը։ Կա մի դեր ավետարանների մեջ, որ մարդը մոտենար Հիսուսին և առանց իր բժշկությունը ստանալու։ Դու ստանաս նրա մոտից։ Ալելույա։ Չկա մի դեր։ Գիտես, Հիսուսի մասին։ Չէ՞ որ դու գալիս ես նրա տան մեջ։ Այսօր Աստված ավելին արել քո համար, որ դու ոչ մի ջան չխնայես, որ ոչ մի խոչընդոտ քո կյանքի համար չլինի, Աստված սկսել է եկեղեցին, որ ոչ ոք էլ չկարողանա խանգարել նրա հետ հանդիպելու։ Գիտես, այդ կնոջը շատերը խանգարում էին, աշակերտներն էլ դուք չէին տալիս, Հիսուս էլ ուշադրություն չէր դարձնում, բայց նա աղարկեց մինչև վերջ, մինչև իր ձայնը լսելի եղավ։ Մի դադարի իր խնդրելուց, մի դադարի իր աղոթելուց, ամեն ժամանակ գոհացիր նրանից, ճանապարհները բաց էր քո, Տերը ճանապարհը բաց է այսօր քո համար, դեպի իր ազնվությունը, որտեղ ես իր տան մեջ եմ։ Ալելույա, Թարք Հիսուսին, նրա վերքերով ես բժշկված եմ։ Գիտես, եթե դու այսօր քո բժշկությունը չվերցնես, զուրը ունենս նրա կրած այդ ամենը, ով այսօր ուզում օգնի քեզ, ով այսօր եկել օգնելու քեզ, ով մասին ես դու լսել, գնես ժողովուրդը գանկայի մեջ լսում էին, որ Հիսուսը եկել է, գիտեք, Հիսուսը եկել է, և գնում էին ամեն մեկը, իր բարեկամներին, հարևաններին, ով հիվանդություններ, ով տկացություններ հավաքում էին, եպեկում էին Հիսուսի մոտ, ու ինչ է կարծում, նրանք փոշմանած հետ էին գնում, կամ մի տեղ գրված, որ Հիսուսը մտներ և այդ տարածքի բոլոր հիվանդներին չբժշկեր։ Այսօր տեղ եկել է իր տարածքը, նա եկել է իր տուն, գնաց մի օրից մի օր նա գնաց իր տուն, իր ծննդավայր, որ
նա տեսավ իր ծննդավարում անհավատություն, որ չէին հավատում իրան։ Եվ Հիսուսը շատ բաներ չարեց։ Իր ծննդավար, իր հարազատ տեղում նա չկարողացավ գործել այն։ Ինչու եք դուք այդպես վարվում, ասում եք Տիրոջ հոգին։ Ինչու եք այդպես վարվում։ Չէ, որ ես եկել եմ իմ տունը, որ հավատամ ինձ։ Ձերս նա եկավ նամտես, ասեց ես եմ տղեք, ես եմ, որտեղ դրանից առաջ, երբ որ ինքը երևացել էր, մի քանի հոգի, ովքեր որ մի հետ էին գնում էին, չհավատացին, որ ինքն է։ Նա ասեց Թոմաս, ես եմ, արի ձեռքերը դիր, ինչքան պետք է դերը գա ասի, ես եմ, ես եմ։ Եվ նա այսօր եկի նաև ասում է ես եմ, հավատա ինձ, հավատա ինձ։ Yeah.
ես այս աշխարհի մեջ ոչ ոքի չեմ ուզում նմանվել։ Ես ուզում եմ նմանվել քեզ։ Բացարձակ ձեռքեր եւ ասում եմ, ուզում եմ քեզ նմանվել։ Ես ուզում եմ քեզ նմանվել։ Որտեղ հավատում եմ այսօր իմ օրը։ Գիտես նախաքա ճիշտ ասում եմ, եկը խոսքից ծափ Հիսուսին, բայց ձեզ համար ով իմ անունից վախենում է, ով Հիսուսի անունից վախենում է։ Հալելույա։ Պիտի Ձախիրի անդամության արեգակը։ Ամեն։ Ասար Հիսուս։ Իմ համար Ձախելա անդամության արեգակը։ Նորից ասա այսօր։ Իմ համար Ձախելա անդամության արեգակը։ Հալելույա։ Բարք Հիսուսին։ Պիտի ծախի անդամության արկը եւ բժշկություն պիտի լինի նրա տերերի վրա։ Ամեն։ Դրս հետաքրքիր մի բան, որ ես զգում եմ իմ մեջ, նրա տերերի վրա։ Ամեն, ամեն։ Ասա նրա տերերի վրա։ Իմ բժշկություն։ Մոտեցավ եւ գնաց այդ ավազանի մոտ,
որտեղ որ քրիստոսներ ժամանակ առ ժամանակ իշտում են եւ շարժում են դավազանը եւ որ ամաչինը մտնում են ինչ հիվանդություններ որ ունենալ բժշկում։ Եվ այդ երկար մի մարդ որ շատ երկար ժամանակ սպասում է որ ինքը մտնի, բայց մարդ չուներ ոգը։ Գիտես մեր ասում ա, ես չգիտեմ ով ես դու, դեր ասում ա, ես գիտեմ եւ այսօր ես եկել եմ քողով։ Ես եմ քո բժիշկ ասում ա։ Ալելույա։ Եթե կարի կարդրեն կրտերը, որտեղ շատ դու կարոս ես տես իրենիս, ալելույա։ Ասա այստեղ շարժում ա սուրբ հոգու ջրերը։ Ասա սուրբ հոգին խառնել ա բժշկության ջրերը։ Դու գիտես ամեն մեկի մեջը։ Դու գիտես տեղ մեր բոլոր կարիքները, մեր բոլոր իմանդությունները, ներությունները։ Որդը սպասելով սպասեցինք եր ու չուշացավ եր ու հիմա այստեմ ես մեր եր ու սուշյած։ Ալելույա։ Շնորական եք ես անից։ Եվ այդտեղ մի մարդ կար, որ 38 տարի էր հիվանդության մեջ, երբ որ Հիսուսը նրան պարկած տեսավ և գիտես, թե արդեն շատ ժամանակից է, նրան ասեց. Կամենում ես առողջ լինել։ Իսկ ոչ երդում, որ դու եկան ժամանակ մնաս պրոբլեմին ես սիրելիս։ Չի ուսում, որ դու մնաս այդ պրոբլեմի այդ իմանդության մեջ եկան ժամանակ, որ նա եկել ասմամ, կամենում ես ամոչ լինես։ Ես գետես սապմացել էի, որ տերը խոսում էր իկսոր տեր նարելու։ Նայ ահացում իմ կարծիքը, ես ուզում եմ եսօր բժշկված լինեմ, թե չէ, ես ուզում եմ եսօր ազատ լինեմ, թե չէ, ես ուզում եմ մաքուր լինեմ, թե չէ, ես կամենում եմ, որ եսօր, ով ա կամենում, որ եսօր ամբողջության իր կյանքը լուծի է Հիսուսի հետ։ Որ ես ուրմանից հետո ես գնամ ու սկսեմ վազել ու նրա հետ լինեմ ամեն օր, մինչև աշխարհի վերջը։ Չէ՞ որ շատերը ով որ բժշկություն էին ստանում կամ ազատագրվում էին, նրանք ամեն բան թողում էին ու գնում էին Հիսուսի հետից։ Չէ՞ որ Մարիամը գիտես իր մեղքերի փողությունը ստացավ և Հիսուսից չդատապարտվեց, նա ամեն բան թողեց ու քայլեց իր հետից։ Որ Բարտիմեոսը գիտես իր բժշկությունը ստացավ ու մինչև գնաց Հիսուսի հետից։ Գիտես շատ ժամանակ մենք Պետրոսով եկան, շատ ժամանակ Հիսուսը, գիտես ամեն ծանրության ժամանակ Տերը տանից ասում, կամենում ես։ Երբ որ մենք գնենք տուն, մենք պետք ասենք, թե եթե կամենաս, ոնց որ այդ բոլորը մոտեցավ, ասես, եթե կամենաս տեր, ինձ կսրբես։ Ասես, կամենում եմ սրբին։ Եվ շատ ժամանակ մենք տանը ծնկի եկած պետք ասենք, թե եթե կամենաս, ինձ այս բոնից կազատես։ Ինչ ես մտածում, Տերը չի ազատի, Տերը չի մաքրի, Տերը չի սրբի, բայց այսօր իրա օրն է։
նայեք լա ու ասում եք ամենում ես իշքա երկար ժամանակ ա ու ոգևոր հիվանդ ես ֆիզիկապես ես հիվանդ մտավոր ես հիվանդ երկար ժամանակ դերը գալիս ա ուզում ա տեսնի քեզ արդարացված մաքրված ու սրված անով որ լինի օգտագործված իրոշ փակի համար ու գալիս ա տեսնում շատ պրոբլեմներ որոնք որ այսօր մենք ունենք մեր կյանքերում սիրելիներս աստված ուզում ա հեռացնի մեզանից ուզում ես դու ճիշտ ասես ամեն ամեն այո ամեն կամենում ես ամեն ամենում ես ասա ոչ մի փոքր չեն դոր այսօր ինքը փոքր չի Հալելույա Հիվանդը պատասխանեց նրան ասես թե մարդ չունեմ երբ որ ջուրը շարժվում է ինձ ավազանի մեջ գծի եւ միչը որ ես գալիս եմ ուրիշ ինձանից առաջ իջնում է մեջը դրես ինձ ոչ մեկ պետ չի մարդ չկա դրես ես զվի տպավորությունն անինում որ դրես դու արդեն առանձնացել ես ու ոչ մեկի վրա հույս չես դնում Ու ես հասկացա, որ ես հիվանդը շատերին օգնեցրել է, դրա համար իր ապոխը մարդ չկա։ Ասապեր ես ոչ մի քիչ եմ օգնեցրել, այլ ասոր մի մոր, պարք Հիսուսին։ Ալելույա։ Դժվար, դժվար, սիրելի դժվարը, բայց նաև շատ հեշտը։ Որտեղ Հիսուս այստեղ իսկ եթե նա կա ամեն բան հնարավոր է Հալելույա Հիսուսը նրան ասեց վեր կաց մայրդ ար և մայր եք և մարդ իսկույն ողջացավ և վեր առավ իր մայրդ և մայր գանիս և որը շաբաթ էր Հրեաներն են ասին բժշկված ինչ շաբաթ է, անժամ չի քեզ որ մայրդ վերադնես։ Գիտեք, սատանան միշտ դեմ ա քո բժշկությանը։ Ուստես, ես շատ ժամանակ մտածում եմ դեպքին է ձեր ասում, սատանան չի ուզում, որ մարդիկ տեսնեն Հիսուսի բժշկությունը քո կյանքում։ Գիտես, մարդկանց հավատքը չի բարձրանում, որտեղ դու միշտ տրտընջում ես քո հիվանդության համար, գիտես, միշտ Մարդկանց հետ խոսում ես լավ բժիշկների մասին, լավ դեպքերի մասին, բայց չես խոսում նրա մասին, ով որ ո՞ր անընդհատինը հնարավոր դարձնողը և իրական բժիշկը քո ինքնը։ Ամեն, ամեն։ Փառք Հիսուսի։ Ամեն։ Վեր կաց։ Հալելույա։ Հալելույա։ Oh, my God.